Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարմարքարյան, եւ մինչեւ ամփոփենք մեր զրույցին, ես կուզեմ նաեւ այս հարցին անդրադառնալ՝ կայացած մայրաթորի վերաօծումը, վերաբացումն ու միրոնօրհնեքը եւ ըստ էության շատերի գնահատմամբ վեհապարը առանց անուններ տալու ասած ինչ է սպասվում այն մարդկանց եւ ինչի են արժանանալ այն մարդիկ, ովքեր դուրս են գալիս հայ առաքելական եկեղեցու դեմ, ասած ինչ պետք է արվի Արցախի համար, խոսեց մեր գերիների մասին, խնդրեմ։ Եթե հիշեք, այդ ռաբերը եւ այդ ամենը լսում էին Նիկոլ Փաշինյանը, իր տիկինը Վահագն Խաչատուրյանը, խնդրեմ։ Եթե հիշեք, երբ հրապարակվեց լուր այն մասին, որ վեհապար հայրապետը, այս վեհապար հայրապետ չէ, այսինքն մայրաթոր Սուրբ Պետրոսյանը հրավեր է ուղել իշխանություններին մասնակցելու այդ միջոցառումներին, բոլորս սկսեցին քննադատաբար մոտենալ մայրաթոր Սուրբ Պետրոսյանի այդ որոշմանը, կարծում եմ հիմա այս առողջությունների ավարտին մի տեսակ պարզ դարձավ, որ այդ քայլը գուցե այնքան էլ սխալ չէր, որտեղ վերջնաշով եկեղեցին մնաց իր բարձրության վրա, չխառնվելով գուցե ուղղակիորեն քաղաքական հարցերին, բայց այնուամենայնիվ Վեհապար հայրապետը առիթ ունեցավ բերելու, այսինքն մայրաթերում նստացնելու այդ մարդկանց եւ ուղղակի իրենց դեմքում նայելով ասելու այն խոսքը, որ գուցե շատերը չեն էլ համարձակվում ասել, դե Facebook-ում շատ հեշտ է նստել Նիկոլին հայոյելը, Facebook-ում շատ հեշտ է, ինչ գիտեմ, ամենատարբեր գործողություններ ծրագրելը, բայց հենց այդ նույն մարդիկ, ովքեր Facebook-ում նստած Նիկոլեն առավոտից գիշեր, այսպես ասած, անիծում, փողոցում Նիկոլին տեսնելուց գլուխը թեքում են, որիչը բան չեն ասում, գնում են տեսնենք հանգիստ փողոցում ինքը շրջում է, բայց Վեհապար հայրապետը արեց կարևոր, ես կարծում եմ, քայլ երկու օրերի ընթացքում, թե միրոնօրհնեքի ժամանակ, թե տաճարի վերահսման ժամանակ, երկուսի ժամանակ էլ ինքը երկու կարևոր հայտարարություններ արեց։ Միրոնի օրնության ժամանակ շատ հստակ կերպով ասեց, որ Հայաստան իր պատմության, իսկ դեմ արշանիքներ նախնիների ժառանգության դեմ դուրս պայքար մղողը չի կարող միրոնով ոցված լինել, կարծում եմ շատ հստակ էր խոսքով, ովքեր են այսօր նախնիների ժառանգության դեմ պատմական իրական Հայաստանը իրար դեմ անելով պայքար տանում, ովքեր են հրաժարվում մեր պատմական հայրենիքից, շատ հստակ է, եւ շատ հստակ կերպով Վեհապար հայրապետը ասաց, այս մարդիկ չեն կարող միրոնով ոցված լինել, իսկ միրոնով չխոցված մարդը արդեն, կարծում եմ, բոլորիս բնութագրում շատ բարձր է, որ ինչպես ինքնություն ունի թուրք եւ առանձին նրա քրիստոնյա եւ հայ չի կարելի կոչել։ Իսկ երկրորդ օրվա արդեն հայտարարություններ կրկին շատ հստակ է, որ մայրաթոր Սուրբ Եկեղեցու դեմ ընդհանրապես պայքար հնարավոր չի տանելու, որ փորձել է ինքնե կործանվել, կարծում եմ դրանք շատ հստակ կերպով էլի ուղղված էին այսօրվա իշխանություններին, որոնք դեռ 2018 թվականից պայքար են տանում Եկեղեցու դեմ։ Ես կարծում եմ Վեհապար հայրապետը այն ինչը, որ իրենից ակնկալվում էր որպես Վեհապար հայրապետ, մնալով իր բարձրության վրա, իրենից ակնկալվում էր անել այդ երկու միջոցառումների ժամանակ արեց, եւ ես կարծում եմ այդ հրավերները գուցե հենց այսրանով կես կարծում եմ պետք է արդարացնել այդ հրավերների ուղղվելը, այդ մարդիկ եկան, նստեցին այդտեղ եւ իրենց ուղիղ աչքերի մեջ նայելով Վեհապար հայրապետը ասեց այն, ինչ որ պետք է ասել եւ արժանի են իրեն։ Եվ տեսանք էլ, որ վերջում Նիկոլ Փաշինյանը նույնիսկ շմնաց վերջին հաղորդությունն ստանալուն պատրակից հետո, այդ առողջությունը, որ կա խաչը ամփորում են ցածը իշնու Վեհապար հայրապետը, հետո հավաքական խոստովանություն կա դրանց չմասնակցեց, դուրս եկավ, դա արդեն շատ հստակ կերպով իրենց դիրքորոշումն է ցույց տալիս, հետաբար մտածել, որ այս քայլերը միտված էին իշխանություն եկեղեցու հարաբերությունների վերականգնման, ես կարծում եմ դա սխալ է, քպականները փորձում են այդպես ձևաց ներկայացնել, դեպի թե տեսեք եկեղեցին ծիջեց մեզի հրավեր ուղեց, Բագրատ Սփազանին լքեցին, եկան մեր կողմացան, բայց կարծում եմ այդ հայտարարությունները նկատի առնելով շատ հստակ էր, որ ինչ նպատակ էր հետապնդում այդ քայլը։ Շնորհակալություն, պարոն Մարգարյան։ Ես եմ շնորհակալ, խնդրեմ։